Բարև ձեզ։ Եթերում կրկին AMG News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Սյուզան Ռայսը հրաժարվեց հետագա պայքարից։ Զանգվածային սպանություն Քանեթիքըթի տարական դպրոցում։ Երկրաշարժ Կալիֆոռնիայի ափերի մոտ։ Թուլայի դատարան արդարացրեց 3 հանցագործներին սպանած հայ գործարարին։ Պաշտպանության նախարարության աշխատակցին կախված են։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբամայի ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջան Բեյների հետ հերթական հանդիպումը, որը առնչվում էր բյուջետային հարցերին, ավարտվել է առանց արդյունքի։ Associated Press-ի փոխանցումը Օբաման եւ Բեյները հանդիպել են 5-7 օրվա երկրորդ կեսին Սպիտակ տանը։ Նրանց զրույցը շարունակվել է շուրջ 1 ժամ։ Հանդիպումից հետո նրանցից ոչ ոք լրագրողների հետ չի շփվել։ Աղբյուրների փոխանցումը կողմերը մինչև նոր տարի համաձայնության գալու հույս ունեն։ 5-7-ի ավելի վաղ Սպիտակ տան պաշտոնական ներկայացուցիչ Ջեյ Քարնին հայտարարել էր, որ հանրապետականները կոնկրետ միջոցառումների չեն Միջոցառումներ չեն առաջարկում բյուջետային խնդրի շուրջ։ Սահմանափակվում են միայն ծախսերի կրճատման անհրաժեշտության մասին ընդհանուր դիրքորոշմամբ։ ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինթոնը մտադիր չէ իր թեկնածությունը առաջադրել 2016 թվականի նախագահական ընտրություններին։ Ես արդեն ասել եմ, որ իրականում չեմ մտածում կրկին քաղաքականությամբ զբաղվելու մասին, ասել է 65-ամյա Քլինթոնը։ Պետքարտուղարի խոսքերով վերջին 20 տարիների գործունեության ընթացքում ԱՄՆ-ում եւ միջազգային ասպարեզում ինքը հասել է բարձրագույն մակարդակի, իսկ նրա ամուսինը նախկին նախագահ Բիլ Քլինթոնը հայտարարել է, որ իր կինը չի առաջադրվի Նյու Յորքի քաղաքապետի պաշտոնում հունվարին իր պաշտոնը լքելուց հետո։ Հիշեցնենք, որ Նյու Յորքի ներկայիս քաղաքապետ Մայքլ Բլումբերգը զանգարել էր Քլինթոնին եւ փորձել համոզել նրան պայքարել այդ պաշտոնի համար, սակայն Քլինթոնը հրաժարվել է։ Նա հրաժարվել է եւ ես կարող եմ հաստատ ասել, որ այդ մրցապայքարին նա չի մասնակցի, ասել է Սպիտակ տան նախկին ղեկավարը։ Պենտագոնի ղեկավարի պաշտոնի հավակնորդների ԱՄՆ նախագահ Բարակ Օբամայի նախընտրած թեկնածուն է նախկին հանրապետական սենատոր Չակ Հեգլով, կարող է նշանակվել արդեն այս ամիս։ Այդ մասին Associated Press-ին հայտնել է Սպիտակ տան աղբյուրը։ Նեբրասկայի նախկին սենատոր Չակ Հեգլով ծառայել է Վիետնամում, հետևակի ջոկատում վերը նշված աղբյուրներին պատմել է, որ Լիոն Պանետային հաջորդելու համար ինքը այժմ սպասում է նախագահի որոշիչ խոսքին։ Բացի Հեգլից, Պենտագոնի հաջորդ ղեկավարի պաշտոնին հավակնում են նաև ԱՄՆ պաշտպանության քաղաքականության հարցերով փոխնախարար Միշել Ֆլորնոյը եւ պաշտպանության փոխնախարար Էշտոն Քարթերը։ Սյուզան Ռայսը հրաժարվեց հետագա պայքարից։ Մակում ԱՄՆ մշտական ներկայացուցիչ Սյուզան Ռայսը հանել է թեկնածությունը ԱՄՆ պետքարտուղարի պաշտոնի համար պայքարից, տեղեկացրել է Սպիտակ տունը։ Հենց նա էր համարվում Հիլարի Քլինթոնին փոխարինելու համար ամենահավանական թեկնածուներից մեկը։ Նախագահ Բարակ Օբամայի ուղված նամակում Ռայսը գրել է, որ իր որոշումը այդ պաշտոնին կարող է մի շարք դժվարությունների եւ տարաձայնությունների պատճառ դառնալ։ Հիշեցնենք, որ Սյուզան Ռայսին խիստ քննադատության են ենթարկել հանրապետականները ԱՄՆ-ում Լիբիայի դեսպանատան վրա իրականացված հարձակումից հետո արած հայտարարության համար։ Օբամային ուղված նամակում 48-ամյա դիվանագետը գրել է, որ ինքը ստիպված է հրաժարվել պայքարից իր ընդդիմադիրների պատճառով։ Օրենքով պետքարտուղարի նշանակման համար անհրաժեշտ է սենատորների 2/3 համաձայնությունը, ինչը հանրապետականներին հնարավորություն կտար արգելափակել նրա թեկնածությունը։ Ես համոզված եմ, որ իմ նշանակման գործընթացը կլինի երկար, դժվար եւ թանկ ձեր եւ մեր երկրի ազգային շահերի եւ միջազգային առանձնահերթությունների համար, ասված է Օբամայի ուղված նամակում։ Ի պատասխան նախագահը հայտարարել է, որ մեծ ափսոսանքով է հետևում վերջին շաբաթների ընթացքում Սյուզան Ռայսի դեմ իրականացվող անարդար հարձակումներին։ Ռայսն Օբամայի վաղեմի դաշնակիցն է եւ նախագահը բազմիցս հրապարակավ պաշտպանել է նրան։ Փորձագետների համոզմամբ սենատոր Ջան Քերին այժմ ամենահավանական թեկնածուն է ԱՄՆ պետքարտուղարի պաշտոնում Հիլարի Քլինթոնին փոխարինելու համար։
ԱՄՆ կոնգրես նորենք է ընդունել համաձայն, որի միջազգային չվերթների ուղևորները, որոնք ԱՄՆ-ն ժամանում և համակցված ներքին թռիչք իրականացնում, կազատվեն ուղեբեռի հավելյալ ստուգման գործընթացից։ Agency France-Press-ի փոխանցմամբ փաստաթուղթը տարածվում է այն օդանավակայաններից իրականացվող չվերթների վրա, որոնք ուղեբեռների վերահսկողության և ստուգիչ գործընթացներ են անցկացնում համարժեք ԱՄՆ-ի օդանավակայաններում իրականացվող ստուգումներին։ Նման օդանավակայանների ցուցակը դեռևս չի կազմվել, սակայն Կանադայի, Իռլանդիայի և Կարիբյան ավազանի երկրների 14 օդանավակայաններ, որտեղ ԱՄՆ սահմանային ծառայությունը ուղևորների վերահսկման իրավունք է ստացել, մեխանիկորեն ընկնում են անհրաժեշտ պահանջների տակ։ Տեքսասի Ռիչլանդ Հիլս քաղաքի բնակիչը որոշել է դեկտեմբերի 12-ը նշել իր 6-ամյա որդու մեջքին հնգանիստ փորագրելով։ Տղամարդը զանգահարել է 911 և հայտնել, որ արյուն է թափել և որդու մեջքին փորագրել է հնգանիստ։ Նրա զանգից հետո ոստիկանությունը երկրորդ համանման զանգն է ստացել, երեխայի մայրը փախել էր հարևանություն տուն և նույնպես զանգահարել էր ոստիկանություն։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները հայտնաբերել են երեխային, որի մեջքի վրա փորագրված է եղել հսկայական հնգանիստ։ Նա միջապես հոսպիտալացվել է։ Բժիշկների խոսքերով կտրվածները շատ խորը չեն և ամենայն հավանականությամբ երեխայի մեջքի վրա վերքերի հետքեր չեն մնա։ Նրա վիճակը կայուն է։ Ոստիկանները ձերբակալել են սադիստ հորը 39-ամյա Բրենտ Ստրոյ Բարթելին։ Նա մեղադրվում է ծանր հանցագործության մեջ, ակնկալվում է, որ նա կենթարկվի հոգեբանական փորձաքննության։ Զանգվածային սպանություն Քանեթիքըթի տարրական դպրոցում։ ԱՄՆ-ի Քանեթիքըթ նահանգի Նյութաուն քաղաքի տարրական դպրոցում տեղի ունեցած հրաձգության հետևանքով զոհվել է 27 մարդ։ Սենդի Հուկ տարրական դպրոցում, որտեղ 625 երեխա է սովորում, ավելի քան 100 կրակոցներ են հնչել։ 911 ծառայությունում առաջին ահազանգը օգնության հասնելու խնդրանքով ստացվել է 911-ին։ Դրանից հետո դպրոցը շրջապատել էին տասնյակ իրավապահներ, փակվել էին նաև Նյութաունի բոլոր դպրոցները։ Իրավապահների կողմից սպանվել է նաև զինված անձը, ով կրակ է բացել դպրոցակարների ուղությամբ։ Հանցագործը 20-ամյա Ադամ Լանզանը, ով դպրոց է մտել զինված և զինվորական համազգեստով։ Զոհերի թվում 20 երեխաներ կան, 5-ից 10 տարեկան։ Հաստատվել է նաև դպրոցի տնորենի և հոգեբանի մահը։ Նախնական տվյալներով սպանվածներից մեկը հենց մարդասպանի մայրն էր, Լենսի Լազան, ով աշխատում էր այդ դպրոցում։ Իսկ մինչ այդ տան մուտքի մոտ Ադամը կրակել էր մոր վրա։ Ոստիկանությունը դեպքի վայրից հայտնել է, որ դեպքի վայրում առնվազն 2 ատրճանակ է հայտնաբերվել, մեկը գլակ, մյուսը սինգ սաուր մակնիշի։ Նյութաուն քաղաքը գտնվում է Նյու Յորքից 80 մղոն հյուսիսարևելք։ Իրավապահները ձերբակալել են Ադամի եղբորը Ռայան Լանզային հարցաքննության նպատակով։ Նախագահ Օբաման իր ցավակցությունն է հայտնել զոհվածների ծնողներին և հարազատներին, նշելով, որ մահացածների մեծամասնությունը երեխաներ էին, 5-ից 10 տարեկան, նրանց կյանքը դեռ առջևում էր և հուզվել է։ Սպիտակ տան դրոշը իջեցված է, սկում է ողջ ամերիկացի ժողովուրդը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Կալիֆոռնիայի ափերի մոտ ուժգին երկրաշարժ է եղել։ ԱՄՆ երկրաբանական ազգային ծառայության տվյալներով ստորգետնյա ցնցումները ունեցել են 6.4 մագնիտուդ ուժգնություն և գրանցվել են Էվելանոմ։ Կատալինա կղզու մերձակայքում երկրաշարժի խորությունը եղել է 6.9 մղոն, Էվելանից 88 մղոն դեպի հարավարևմուտք։ Ցնցումները զգացվել են Բել Գարդենսում, Սան Պեդրոյում և Ռանչո Պալոս Վերդեսում։ Տուժածների և ավիրացությունների մասին տեղեկություններ չկան։ Ցունամիի առաջացման սպառնալիքի մասին տեղեկատվություն չի ստացվել։ Ոստիկանությունը ձերբակալել է 3 մարդու, որոնք կողոպուտի ժամանակ մարդ էին վիրավորել Մորենո Վյալիի խանութում և 8 ժամ անհանգստության մեջ էին պահել Ֆուլերթոնում համալսարանի մասնաշենքը։ Նրանք նախորդին հարձակվել էին Empire Jewelry and Loan խանութի վրա, ծանր վիրավորել աշխատակցին, ապա փախուստի դիմել։ Երկուսին 30-ամյա Դմայն Բենքսին և 23-ամյա Ռինարդ Ալանին ձերբակալել էին փախուստի ժամանակ, իսկ Քամպտոնի 24-ամյա բնակիչ Տրևան Կորտես Վիդոն մեքենա էր առևանգել և փորձել էր փախչել։ Նրան սակայն հետապնդումից հետո ձերբակալել էին։ Ոստիկանները 3-ին էլ տեղափոխել են Riverside-ի Robert Presley Detention Center և մեղադրանք են առաջադրել։ Նշենք, որ կասկածյալների պատճառով մոտ 8 ժամ մեկուսացման մեջ է եղել համասարանը, որտեղ ոստիկանները որոնում էին հանցագործներին։
Լոս Անջելես շրջանի բանտի աշխատակցին ձերբակալել են երկու դատապարտյալների նկատմամբ բռնություններ կիրառելու և նրանց մասին հաշվետվությունները կեղծելու մեղադրանքով։ 35-ամյա Ջերմեյն Ջաքսոնը, շերիֆի գրասենյակի բանտապանը, լուրջ մարմնական վնասվածքներ էր հասցրել դատապարտյալին։ Հայցը նրա դեմ ներկայացրել էր Սաութ Կալիֆորնիայի բանտի դատապարտյալը Դերիկ Գրիսկովիչի կողմից, ով պնդում է, թե Ջաքսոնը այնպիսի ուժգնությամբ է արվածել իրեն, որ տեղափոխել են հիվանդանոց։ Միջադեպը տեղի ունեցել Լոս Անջելեսի կենտրոնում գտնվող Twin Towers բանտում։ Ջաքսոնին նաև մեղադրում են 2009 թվականին Կամպտոնի բանտում Սիզեր Կամպենային ծեցի ենթարկելու մեջ։ Ջերմեյն Ջաքսոնի նկատմամբ $100,000 գրավ է նշանակվել։ Շերիֆի ներկայացուցիչ Սթիվ Ուիթմարի խոսքով առաջիկայում Ջաքսոնը կանգնելու է դատարանի առջև։ Կալիֆորնիայում 11 փամփուշտով մարդ սպանած ոստիկանը ազատվել է պատժից։ Իշխանությունները անմեղ են ճանաչել Կալիֆորնիայի Մանթեկա քաղաքի փողոցներից մեկում 11 փամփուշտով մի տղամարդու սպանած ոստիկանին։ Սկանդալի կենտրոնում հայտնված է քաղաքի ոստիկանության սպա Ջեյմս Մուդինը։ Նախնական ստուգման արդյունքներով նրա դեմ ոչ միայն գործ չի հարուցվել, այլև նա վերադարձել է ծառայության։ Դեպքը տեղի էր ունեցել 2011 թվականի հունիսի 11-ին։ Ոստիկանը 13 անգամ կրակել էր 34-ամյա Էռնեստո Դուենեսի ուղությամբ, սակայն 11 փամփուշտ էր նրան դիպչել։ Կադրերը ֆիքսել է պարեկային մեքենայի վրա տեղադրված տեսախցիկը։ Այդ օրը իրավապահը դարանակալել էր ձերբակալելու տնային բռնության մեջ կասկածվողին, երբ տանն է մոտեցել սպիտակ մեքենան, որում ուղևորին նստատեղին եղել է կասկածյալը, ոստիկանը սկսել է ձերբակալման օպերացիան։ Համաձայն պաշտոնականը, ոստիկանական վարկածի կասկածյալի աջ ձեռքում դանակ է եղել, սակայն զոհվածի փաստաբանները պնդում են, որ նա անզեն է եղել։ «Անմիջապես ցած գցեք դանակը ձեռքերեն վեր, մի շարժվեք, այլապես կկրակեմ»։ Ձայնագրության մեջ լսվում են Մուդիի բղավոցները։ Զոհվածի փաստաբանները որոշել են հրապարակել տեսանյութը այն բանից հետո, երբ դատարանը ոստիկանի գործողությունները օրինական է ճանաչել։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Եթե ունեք տան կամ բիզնեսի հետ կապված ինշուրանս կլեյմ, լինի քամու, հրդեհի, ծխի, երկրաշարժի, գողության, վանդալիզմի կամ վնասված խողովակներից առաջացած ջրի վնասներ, անմիջապես հեռաձայնեք Alliance Public Adjusters և մեր փորձառու մասնագետները կօգնեն ձեզ ստանալու ձեր օրինական հասանելիք բարձրագույն գումարը։ Մի բավարարվեք ինշուրանսի կողմից առաջարկված չնչին գումարով։ Օգտվեք Alliance Public Adjusters-ի ծառայություններից։ Անվճար խորհրդակցության համար զանգահարել էկրանի հեռախոսահամարներով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, ամեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսարուս աութ Central Avenue, Glendale, California, Central և Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։
Թուլայի դատարանը արդարացրել է Ռուսաստանաբնակ հայազգի գործարար Գեղամ Սարգսյանին, որը իր տան վրա հարձակված 4 կողոպտիչներից պաշտպանվելիս խոհանոցային դանակով սպանել էր նրանցից 3-ին։ Դատական քննության արդյունքում հաստատվել էր, որ Գեղամ Սարգսյանի գործողություններում հանցակազմը բացակայում է, քանի որ նրա արարքը միտված է եղել մեկ այլ անձի բռնությունից պաշտպանվելուն։ Հիշեցնենք, որ ապրիլի 7-ին Գեղամ Սարգսյանի տուն ներխուժած ավազակախումբը ծեցի էր ենթարկել ընտանիքի բոլոր անդամներին և պահանջել էր Սարգսյաններին պատկանող փողերը և զարդերը հակառակ դեպքում սպառնալով հաշվեհարդար տեսնել երեխաների նկատմամբ։ 52-ամյա Սարգսյանը վերցրել էր խոհանոցային դանակը և սպանել ավազակախմբի 3 անդամներին։ Այսօր դեկտեմբերի 14-ին ոստիկանության ավանի բաժանմուն կահազանգ է ստացվել, որ Բուսաբանական այգու վարչական տարածքում գտնվող ջերմոցներից մեկում կախված անձ կա։ Նշված այգու 4-րդ ջերմոցում իրավապահները հայտնաբերել են 39-ամյա Է. Հովակիմյանի դին կախված վիճակում։ Հովակիմյանը ամուսնացած էր և ուներ երեխաներ։ Ըստ դիակի նախնական զննության մարմնի վրա բռնության հետքեր չկան։ Հովակիմյանը աշխատում էր Հայաստանի պաշտպանության նախարարությունում որպես վարորդ։ Դիակի մոտ օպերատիվ քննչական խումբը հայտնաբերել են նաև բջջային հեռախոս, ավտոմեքենայի բանալիներ, իսկ օպերատիվ քննչական խմբի անդամներից մի քանիսն էլ փորձում են պարզել ավտոմեքենայի գտնվելու վայրը։ Այսօր դեկտեմբերի 14-ին ավտովթար է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 5-ի սահմաններում Երևան քաղաքի Լենինգրադյան փողոցի բնակիչ Արթուր Օհանյանը վարելով Range Rover մակնիշի ավտոմեքենան Հրազդանի կիրճում Դավիթ Աշենի կամրջի հարևանությամբ դուրս է եկել երթևեկելի գոտուց և մոտ 5 մետր բարձրությունից ընկել է Հրազդան գետը։ Ինչպես հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վարորդը կարողացել է շուտ դուրս գալ ջուր ընկնվող ավտոմեքենայից, իսկ նրա առաջին օգնությունն է ցուցաբերել Վալենսիա ռեստորանային համալիրի աշխատակիցները։ Ավտոմեքենան դուրս բերելու համար ժամանել էր փրկարար ծառայության հատուկ ջրասուզակը, ում գործողությունների շնորհիվ վերամբարձ կրունկի օգնությամբ կարողացան ջրից դուրս բերել ավտոմեքենան։ Տանիքը քանդվել է հարցազրույցի ժամանակ։ Հավաբամա նահանգի Բրիմնհեմ քաղաքի բնակիչը վստահ է եղել, որ բոլոր սարսափելի իրադարձություններն անցյալում են, երբ հտեղի CBS 42 հեռուստալիքին պատմել է, թե ինչպես են իրենք ընտանիքով փրկվել պտտահողմի ժամանակ։ Սակայն նրա աստծուն փառք տալը ընդհատվել է, երբ լուզվել է տան կտուրը, որը դեռ 3 նրա համար ամրոց էր ծառայել։ Ես տեսա փոշու մի ամ կահույքի և այլ առարկաների մասերով և այն սլանում էր հենց մեր տան ուղությամբ։ Մենք փակվել էինք լոգարանում և աղոթում էինք, ամեն ինչ այնքան արագ է տեղի ունեցել։ Մենք շատ էինք վախեցել, իսկ մեր շունը անընդհատ հաչում էր, թղթակցին պատմել է Քլինտ Թորնթոնը։ Եվ հենց այդ ժամանակ նրա տանից բղավոցներ են լսվել և գետնին են թափվել տանիքի հատվածներ։ Հուզված Թորնթոնն այլևս չի մտածել տեսախցիկի մասին և սկսել է դիմել ընտանիքի անդամներին, անհանգստանալով, թե արդյոք բոլորն են ողջ, իսկ հետո վերադարձել է վախից իրեն կորցրած թղթակցի մոտ։ Ամենայն հավանականությամբ կտուրը փլուզվել է ջրի մեծ կուտակման հետևանքով։ Հիմա տարերքից տուժածներն ապրում են հյուրանոցում, Սուրբ Ծնունդը ևս նրան կդիմավորեն այնտեղ, այլ ոչ թե սեփական տանը։ Այս մասին գրում է The New York Daily News-ը։ Ընդ որում արդեն գտնվել են սրտացավ մարդիկ, ովքեր տոների ժամանակ կօգնեն ընտանիքին վերականգնել տունը։ Չինաստանի Հենան արևելյան նահանգում տղամարդը դանակով հարձակվել է դպրոցականների վրա, ինչի հետևանքով տուժել է 22 երեխա։ Միջադեպը տեղի ունեցել Բանշան գավառի Սինյան քաղաքում գտնվող տարական դպրոցի դարպասի մոտ։ Այսօր տեղական ժամանակով ժամը 7:40-ին տղամարդը դանակով հարձակվել է դարպասի մոտ կանգնած երեխաների վրա, տուժել է 23 մարդ, այդ թվում 22 դպրոցական և 1 մեծահասակ։ Այժմ վիրավորներին բժշկական օգնություն են ցույց տալիս հիվանդանոցում։ Երեխաների կյանքին վտանգ չի սպառնում։ Պարզվել է, որ հարձակվողը տեղի 36-ամյա բնակիչ Մին Ինցյունն է։ Նա կալանավորված է։ Հանցագործության դրդապատճառները հայտնի չեն։ Կատարվում է հետաքննություն։
Աфղանստանի հարավում գտնվող Քանդահար քաղաքում մահապարտ Ահաբեկիչը դեկտեմբերի 13-ին պայթեցրել է ՆԱՏՕ-ի ավիաբազան։ Agency France-Press-ի փոխանցմամբ Python-ի հետևանքով զոհվել են ամերիկացի 1 զինծառայող եւ 2 խաղաղ բնակիչներ։ Բացի այդ, վիրավորվել են 17 քաղաքացիական անձինք եւ աֆղանական բանակի 1 զինվոր։ Python-ը տեղի ունեցել այն ավտոմեքենայում, որով մահապարտը մոտեցել էր Քանդահար քաղաքում ՆԱՏՕ-ի ավիաբազային։ Միջադեպը տեղի էր ունեցել ավիաբազա ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Լիոն Պանետայի այցից մի քանի ժամ անց։ Նախարարը Python-ի պահին արդեն հասցրել էր վերադառնալ Կաբուլ։ Python-ի պատասխանատվությունը ստանձնել են Թալիբան շարժման զինյալները։ Հաղորդագրության մեջ շարժման ներկայացուցիչները նշել են Python-ի կապը Աфղանստան Փանետայի այցի հետ։ Չավեսի վիրահատության ընթացքում բարդություններ են ցակել։ Կուբայում Վենեսուելայի նախագահ Ուգո Չավեսի չարորակորուցքի հրացման վիրահատության ընթացքում բարդություններ են ցակել։ Նա հենց վիրահատական սեղանին գտնվելիս սկսել է արյունահոսել։ Բժիշկներից մեծ ջանքեր են պահանջվել արյունը դադարեցնելու համար։ Վիրահատությունը տևել է 6 ժամ, ասված է Վենեսուելայի կառավարության հաղորդագրությունում։ Երկրի տեղեկատվության նախարար Էրնեստո Վիլգերեսը հայտնել է, որ հետ վիրահատական ապակինումը որոշ ժամանակ կպահանջի վիրահատական բարդությունների պատճառով։ Չավեսին քաղցկեղ ախտորոշել էին 2011 թվականի կեսերին։ Դրանից հետո նա 4 անգամ վիրահատվել է։ Կուբա մեկնելուց առաջ նախագահը առաջին անգամ խոսել է իր իրավահաջորդի մասին, կոչ անելով ընտրել փոխնախագահ Նիկոլաս Մադուրոին։ Հիշեցնենք, Չավեսը 2012 թվականի նախագահական ընտրություններում համոզիչ հաղթանակ էր գրանցել։ Նրան նոր 6-ամյա ժամկետը պետք է սկսվեր 2013-ի հունվարի 10-ից։ Սահմանադրության համաձայն, եթե Չավեսը չկարողանա ստանձնել լիազորությունները, 30 օրվա ընթացքում ընտրություններ կանցկացվեն։ Ողջ Վենեսուելայում եկեղեցական հարարողություններ են, որոնց ընթացքում մարդիկ աղոթում են իրենց բռնապետի առողջության համար։ թվականին ԱՄՆ-ի համախառն ներքին արդյունքը կաճի 2.3 տասնորդականից 3%-ով, իսկ գործազրկության մակարդակը կտատանվի 7.4%-ի սահմաններում։ Այսպիսի կանխատեսում է ներկայացրել ԱՄՆ-ի դաշնային պահոստային համակարգը։ Ըստ նոր կանխատեսումների, 2014 թվականին ԱՄՆ տնտեսությունը կաճի 3.5%-ով, 2015 թվականին 3.7%-ով, իսկ գործազրկության մակարդակը 2014 թվականին կնվազի 6.8%-ով, իսկ 2015 թվականին փոքրինչ կնվազի, հասնելով 6.5%-ի։ Իսկ ըստ ԱՄՆ աշխատանքի նախարարության զեկույցի, երկրում գործազրկության նպաստ ստացողների թիվը նվասել է, հասնելով 343,000-ի։ Վերջին 4 շաբաթվա ընթացքում դիմումների թիվը կրճատվել է 108,000-ով, ինչը վկայում է այն մասին, որ գործատուներին բավարարում է աշխատակիցների այժմյան թվականակը։ Միացյալ Նահանգները ուսումնասիրում է Արաբական Միացյալ Էմիրությունների եւ այլ մերձարևելյան երկրների հետ առևտրային հարաբերությունների զարգացման տարբերակները։ ԱՄՆ առևտրի նախարարության տեղեկատվության համաձայն, տարածաշրջանի որոշ երկրներ փորձում են թոթափել արաբական գարնան պատճառով առաջացած տնտեսական վնասները, ինչպես նաեւ փորձում են լուծել գործազրկության խնդիրը։ Եգիպտոսում, Լիբիայում եւ Թունիսում անկարգություններ են տեղի ունեցել եւ այդ պետությունները բոլոր ուժերով փորձում են վերադարձնել արտասահմանյան ներդրողներին։ Միջազգային առևտրի գծով փոխնախարար Ֆրանչիսկո Սանչեսն ասել է, որ այժմ ամերիկյան շատ ընկերություններ արտերկրում գործընկերներ են փնտրում, իսկ մերձավոր արևելքը ամերիկյան ընկերությունների բիզնեսի համար շատ հարմար տեղ է։ ԱՄՆ այժմ ազատ առևտրի համաձայնություն ունի Օմանի եւ Բահրենի հետ։ Եգիպտոսի Ալեքսանդրիա քաղաքում տասնյակ մարդիկ են վիրավորվել։ Եգիպտոսի Ալեքսանդրիա քաղաքում դեկտեմբերի 14-ին նախագահ Մուհամմադ Մուրսի կողմնակիցների եւ ընդդիմադիրների միջև բախումներ են սկսվել։ Բախումները սկսվել են ուրբաթորի աղոթքից հետո եւ շարունակվում են մինչև այժմ։ Մուրսիի կողմնակիցները, որոնք կողմ են նոր սահմանադրական փոփոխություններին, վիճաբանել են ընդդիմադիրների հետ եւ ձեզկրտուք է սկսվել։ Նրանք միմյանց ուղությամբ քարեր են նետել։ Բախումների հետևանքով նախնական տեղեկություններով տասնյակ մարդիկ են վիրավորվել։ Վերջին 3 շաբաթների ընթացքում Մուհամմադ Մուրսիի սահմանադրական նոր հրճակագիրը հրապարակվելուց հետո Կահիրեում եւ մյուս քաղաքներում արյունալի բախումներ են տեղի ունեցել։ Ընդդիմադիրները պահանջում են չեղյալ համարել այն,
համաձայն նոր սահմանադրական փոփոխությունների զգալիորեն ընդլայնվել են Մուրսի իրավունքները։ Տեղի ունեցած բախումների հետևանքով տասնյակ մարդիկ են զոհվել և վիրավորվել հարյուրավորներ։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Վզգլյադը գրում է, թե աշխարհում հայտնի մեքսիկական ազգային արտադրանքը Թեքիլան համաշխարհային շուկայում պաշտպանության լրացուցիչ միջոցներ է ստացել։ Մեքսիկայի էկոնոմիկայի նախարարության տվյալներով Թեքիլայի մասին օրենքում փոփոխություններն առաջին հերթին վերաբերվում են հենց Թեքիլա և այլ ալկոհոլային խմիչքներ պարունակող շշերի մակնշումների տարանջատմանը, որոնք նույնպես պատրաստվում են Թեքիլայի պատրաստման մեջ օգտագործվող կակտուսից և նման են թեքիլային։ Նման նախաձեռնությամբ հանդես է եկել հենց թեքիլի արտադրողները, ովքեր վնասներ են կրում մրցակիցների կողմից արտադրվող բազմաթիվ խմիչքների թողարկումից, որոնք նման են թեքիլային և վաճառվում են իրական խմիչքի արժեքից բավական էժան գնով։ Թայմ շաբաթաթերթի ընթերցողները online հարցման ընթացքում տարվա մարդ են ընտրել Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընին։ Դիտխոսի շնորհմամբ պաշտոնական հարարողությունը կկայանա հաջորդ շաբաթ։ Թայմի ընթերցողների կարծիքների վրա հիմնված վարկանիշային ցուցակում Հյուսիսային Կորեայի առաջնորդի օգտին կվերարկել ավելի քան 5 միլիոն մարդ։ Ամերիկացի երկիծաբան և հանրահայտ հեռուստահաղորդավար Ջան Սթյուարտը, որը հայտնվել է երկրորդ տեղում, նրանից կրկնակի պակաս ձայն է ստացել։ Երրորդ տեղում անօրինական ներգաղթյալի հավաքական կերպարն է։ Չորրորդում ամերիկացի մարմնամարզուհի Գեբի Դագլասը առաջին անգամ Թայմի վարկածով տարվա մարդը հերճակվել 1927 թվականին։ Այդ դիտխոսին արժանացել է ամերիկացի օդաչու Չարլզ Լինդերբերգը, որը միայնակ թռել անցել է Ատլանտյան օվկիանոսի վրայով։ Բիլդը տեղեկացնում է, թե մի խումբ հետազոտողներ զեկույց են թողարկել, որտեղ պնդում են, որ ավելորդ քաշը դարձել է մահացության ավելի հաճախ պատահող պատճառ, քան թե թերսնոմը։ Գիտնականները վերլուծել են մահացության վիճակագրությունը 2010 և 1990 թվականների համար, գալով եզրակացության, որ 20 տարվա ընթացքում մահացության դեպքերի պատճառների ցուցակում սովը իր տեղը զիջում է ճարպակալմանը։ Այսպես, նախանցած տարի գրեթե 3 միլիոն մարդ մահացել է ավելորդ քաշի հետևանքով, այն դեպքում, երբ թերսնման զոհերը 3 անգամ ավելի քիչ են եղել։ Այնուամենայնիվ, հետազոտության հեղինակները նշում են, որ Աֆրիկայում թերսնումը շարունակում է մնալ դեռահասների մահացության հիմնական պատճառներից մեկը։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք երկուշաբթի մեր սովորական ժամին։